Գյումրու թիվ 7 դպրոցում տեղակայված 31 ընտրատարածքի 42-րդ տեղամասը ժամանակին առավոտյան ժամը 8-ին է բացվել։ Մեզ հետ զրույցում նշեց տեղամասային հանձնաժողովի նախագահ Վալյա Դուխոյանը։ Նրա խոսքով տեղամասում հաշվառված 1424 ընտրողից ժամը 11-ի դրությամբ իր քաղաքացիական պարտքը կատարել էր 93 ընտրող։ Ըստ նախագահի եղել են նաև քաղաքացիներ, ովքեր իրենց անունները չեն գտել ընտրացուցակներում։ Մի քանի ընտրողներ եղել են, որոնց ուղղորդել ենք, նրանցից մի քանիսը հետ են վերադարձել արդեն տեղեկանքներով, ըստ այդմ լրացուցիչ ցուցակներով ըստ օրենքի իրենց ընտրությունը կարողացել են կատարել։ Դատարան ու անձնագրային ծառայություն ուղղորդված երեք քաղաքացիներից միայն մեկն է վերադարձել տեղեկանքով ու վերականգնել իր ընտրելու իրավունքը։ Վալյա Դոխոյանի խոսքով այս խնդիրը հետևանք է պետական ռեգիստրում կատարված փոփոխությունների։ Խնդիրը հիմնականում կայանացավ նրանում, որ Աբովյան փողոցը վերանվանվել է Խաչատուր Աբովյան պետական ռեգիստրում եւ ընտրողներից մի քանիսը դուրս են մնացել, ովքեր ապրում են Աբովյան փողոցում, որը վերանվանվել է Խաչատուր Աբովյան։ Դրա համար նրանց ուղղորդում ենք անձնագրային, անձնագրայինից տեղեկանքը բերում են, ըստ լրացուցիչ ցուցակի արդեն իրանք ընտրելու իրավունք ունեն։ Թեկնածուների վստահված անձինք ասելիք չունեին։ Տեխնիկական սարքը նույնպես նորմալ է աշխատել, ոչ մի խնդիր չի եղել։ Մեզ հանդիպած ընտրողներից ոմանք նշեցին, որ ընտրություններին միշտ էլ ակտիվ են եղել, ոմանք էլ վերջին տարիներին են կարևորել իրենց քվեն ու եկել քվեարկության։ Առաջներում չէ, հիմա սկսել եմ ավելի հաճախակի հանդիպել ընտրություններին մասնակցել։ Յուրաքանչյուրի ձայնը կարևոր է, եթե մինչև վերջ արդար է տեղի ունենում այդ ընտրությունները։ Կա նաև կասկածանքներ։ Ես միշտ ակտիվ ընտրող եմ եղել, որտեվ քաղաքացի եմ։ Յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր մեկ ձայնի իրավունքը շատ կարևորի, որովհետև եթե մենք միշտ կամ մյուսները, ավելի ճիշտ, մտածում են, թե ոչինչ չի փոխվում ու չեն գնում ընտրության, դրա համար ոչինչ չի փոխվում։ Բայց պետք է յուրաքանչյուր ընտրող քաղաքացի չափահաս անձ իր երկրի քաղաքացին կարևորի իր մեկ ձայնը և տեր կանգնի իր մեկ ձայնին։ Այս տեղամասում քվեարկող օտարերկրյա քաղաքացիներ չկան ցուցակներում, իսկ ընդհանուր առմամբ, ըստ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալների, Գյումրիի ավագանու արտահերթ այս ընտրություններին մասնակցելու է 2189 օտարերկրյա քաղաքացի, նրանց մեծ մասը Ռուսաստանի Դաշնությունից են։